इनका सोच सची का कानून राजन मरती और बात सत्री की ने इरान वो हेरी का निकोल हेराची जो कबूतर टाइले बस कहती जज्बेला तू दावा चने तू तरीका है तू सत्ता खोसे Կարծիքով Վազգեն Մանուկյանը էական փոփոխություններ կանի։ Վազգեն Մանուկյանը հիմա պետք է ուղղակի ժողովրդին համախմբի էական փոփոխությունները կանեն ուղղակի մեր գիտակ տղերքը, որոնք հավաքվում են ստեղ, Թևանյանի նման, Արտոնյանի նման, մյուս հայրենասեր տղերքի նման, որոնք հավաքվել են ստեղ։ Պարտադիր չի Վազգեն Մանուկյանը ամեն հարց լուծի, Վազգեն Մանուկյանը ուղղակի թող քախանդացնի ժողովրդին։ Վազգեն Մանուկյանին ես ճանաչում եմ 90-ականներից դեռ, իր համար պայքարել էինք, ավաղ Լևոն Տեր-Պետրոսյանը խլեց իր հաղթանակը։ Ձեր կարծիքով համախմբում տեղի կունենա, որովհետև ինչպես տեսնում եք, մարդիկ հիմա քիչ են հավաքվել այստեղ։ Մարդիկ այսօր ցուրտ է, այսօր ձուն է, այսօր տարբեր պատճառներով, բայց կամաց-կամաց մեկա կհամախմբեն։ Ուշտ է շուտ։ Մեկա Դավաճյան մարդուն Հայաստանում, Հանրապետությունում տեղ չունի։ Նրան հայ հողը չի ընդունելու։ Միևնույնը, թող գնա Բաքու, այնտեղ կընդունեն իրան։ Thank you.